Հայաստանի արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատի եւ արտերկրում Հայաստանի դիվանագիտական ներկայացությունների ղեկավարների այսօր Երևանում կայացած խորհրդակցության ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանն անխուսափելի է համարել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Այս տարի ականատես եղանք, թե ինչպես հարավային Սուդանը տասնամյակներ տևած պայքարից հետո ձերբերեց իր անկախությունը, հարստացնելով ինքնորոշման իրավունքի իրագործման համաշխարհային փորձը ևս մեկ նախադեպով։ Արցախի պարագայում այդ օրինակ ելքը նույնպես անխուսափելի է, չնայած այսօր դեռևս չեմ կարող խոսել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում Ադրբեջանի դիրքորոշման մեղմացման մասին։ Համոզված եմ, որ շատերը դեռ կիսում են եզրահանգումը, որ Բաքուն պատրաստ չէ խաղաղության, քանի որ հնարավոր չէ խաղաղություն հաստատել պատերազմ քարոզելով, հաշտեցնել հասարակություններին հայատյացություն սերմանելով, վստահություն կառուցել սպառազինության մրցավազք հրահարելով, ասել է Սարգսյանն ու հավելել. Ադրբեջանի նման վարքագիծն անընդունելի է եւ մեր քայլերը կլինեն համարժեք։ Համոզված եղեք, նոր ռազմական արկածախնդրության պարագայում Հայաստանը չի վարանելու կրկին հակառակորդին խաղաղություն պարտադրել։ Նախագահն իր ելույթում անդրադարձ է կատարել նաև հայ-թուրքական հարաբերություններին։ Թուրքական կողմը պետք է հասկանա նաև, որ այս արձանագրությունները բաց անժամկետ հնարավորություններ չեն։ Առաջիկա մի քանի ամիսների ընթացքում մենք կտեսնենք, արդյոք խորհրդարանական ընտրություններից հետո Թուրքիայում առկա է մոտեցումների փոփոխություն, թեև անկեղծորեն ասած, անցած երկու ամիսները լավատեսության հիմքեր չեն տվել։ Ըստ այդ դիտարկումների մենք որոշենք նաև արձանագրությունների ուղղությամբ մեր հետագա քայլերը։ Անցածուրփատ բանակում մահացած զինվորի հարազատները պնդում են, որ 18-ամյա տղային ոչ թե ազգուշությամբ են մահ պատճառել, այլ սպանել են ծեծելով։ Նրանք նշում են, որ քրեական գործ պետք է հարուցվեր սպանության հատկանիշներով։ Միջդեռ նախաքննական մարմինը քրեական գործ է հարուցել քրեական օրենսգրքի 112 հոդվածի 2-րդ մասի 14 կետի հատկանիշներով։ Դիտավորությամբ առողջությանը ծանր վնասվածք պատճառելը, որն ազգուշությամբ առաջացրել է դուժողի մահ։ Ծեծված է, պարշի ովա արել, ծեծված է, բայց Համաձայն պաշտոնական տեղեկատվության Երևանից Լեռնային Ղարաբաղ զորակոչված զինվորը մահացել է Ղարաբաղի զորամասերից մեկում օգոստոսի 26-ին ժամը 21:30-ի սահմաններում։ Անգիտակից վիճակում զինվորական հոսպիտալ տեղափոխվելուց մեկ ժամ անց 18-ամյա զինվորը մահացել էր։ 8 ամիս առաջ բանակ զորակոչված աղասի մայրը Գայանե Աբրահամյանն ասում է, որ որդու մարմնի վրա բազմաթիվ վնասվածքներ կան, ինչը վկայում է նրան դաժանաբար ծեծելու մասին։ Իմ երեխային դաժանաբար ձևով ծեծելով սպան Անելեն, ես դա հաստատում եմ ասում։ Դա պետք է պահանջեմ։ Ու ես մինչև վերջը բողոքում եմ։ Բալկոնիկը պետք է նստեմ, բարձր։ Ես առողջ երեխա եմ տվել։ Առողջ երեխա եմ տվել, սիրելիս, առողջել ուզում էի ստանայ։ Ոչ թե մահացած բերեին դնեին իմ տուն ինձ մխկը տասնեն, դա իմ միակ լույսն էր, որը մարեցին։ Ես մինուն ճարտարայիս եմ տարեց, այդվան ճարտար ահավոր վիճակում։ 18-ամյա աղասի Աբրահամյանը Երևանից էր, Ռուսաստանից Հայաստան էր եկել, որպեսզի բանակ զորակոչվի։ Նրա մահվան դեպքի արդիվ դեռևս ձերբակալվածներ չկան։ Սա բանակում այս տարվա արդեն 20-րդ դեպքն է, երբ զինվորը ըստ նախաքնության կամ ինքնասպանություն է գործում կամ մահանում մեկ ուրիշի ձեռքերով։ Թուրքիայի կառավարությունը որոշում է ընդունել ազգային փոքրամասնությունների հիմնադրամներին վերադարձնել 1936 թվականին հայտարարագրված, այնուհետև նրանցից բռնագրավված ունեցվածքը։ Հոյդա Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի տնօրեն Կիրո Մանոյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում այսօր կարծիք հայտնեց, թե Ստամբուլի հայ համայնքի ոգևորությունը վաղաժամ է, քանի որ առաջին անգամը չէ, որ դրական գործընթացները Թուրքիայում ավարտին չեն հասել։ Կարծում եմ պիտի սպասել տեսնելու, որ իսկապես այս որոշումի գործածությունը ինչպես կլինի, որովհետև դագավին սա չի նշանակում, որ ինքնաբերաբար այդ բոլոր խլված անշարժ գույքերը իրենք արդեն անմիջապես կստանան։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի խոսքով բռնագրաված ունեցվածքը վերադարձնելու խոստումը հերթական փորձն է շեղել հայկական հարցին լուծում տալու գործընթացը։ Շատ վաղը չէ, Էրդողանը նստում է համայնքների ներկայացուցիչների հետ,
գրանցում ոչնչացվել են, ում ունեցվածքի ուրեմն վրա նստած են եւ ներկայանալ որպես քաղաքագետ մարդ։ Թուրքագետ Անուշ Հովանիսյանի խոսքով համայնքներին փոխհատուցվելիք ընդհանուր գույքը 8-ից 9 միլիոն դոլար է գնահատվում։ Թուրքագետն ասում է, որ Ստամբուլահայ համայնքի համար սա իհարկե դրական քայլ է, բայց այն շատ չնչին փոխհատուցում է, քանի որ ցեղասպանության եւ դրան հաջորդած տարիներին հայերի նյութական կորուստը ահռելի է։ Ըստ Անուշ Հովանիսյանի, սա որոշակի քայլ է ցեղասպանության ճանաչման դեմ պայքարում, մասնավորապես շահելով Ստամբուլահայ համայնքի համակրանքը առանձնացնել այն ընդհանուր սփյուռքից։ Հայաստանի նախագահի հանձնարարականից կես տարի է անցել, բայց հայաստանյան շուկայում գների նվազում չի նկատվում։ Սերժ Սարգսյանը մարտ ամսին տնտեսական քաղաքականության իրականացման առաջնահերթությունների վերաբերյալ խորհրդակցությունում նշել էր, որ մայիս-հունիս ամիսներին բնակչությունը գների նվազում պետք է տեսնի։ Նախագահը նաև նշել էր, որ թե կարճաժամկետ և թե երկարաժամկետ հատվածներում գնաճի հնարավոր զսպումը իշխանության համար լինելու է գերակայություն։ Միջդեռ նախագահի այս հանձնարարությունից հետո թանկացումները շարունակվում են։ 10 օր առաջ 20%-ով թանկացած շաքարավազին հաջորդել է Կաթնամթերքի թանկացումը։ Ինչքան է թանկացել։ Հա, ինչքան, ասենք 20 դրամով։ 20 դրամով ամեն ինչ։ Հա։ Բացի կաթից։ Բացի կաթից։ Տնտեսության հրասերված բնույթն է դուք։ Շաքարավազը բարձրանում է մի պարզ պատճառով։ Մրցակցություն չկա։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ուսումնասիրությունների արդյունքում թանկացել է միայն մի շարք արտադրատեսակներով շուկայում գերիշխող դիր գրավող աշտարակ կատ ընկերության արտադրանքը։ Թանկացման պատճառը ընդհանրապես հետևյալն է. դա նախորդ տարվանից սկսած սկսեց գների թանկացում, հունկ նյութերի, փաթեթավորող նյութերի, էներգակիրների և կաթի։ Աշտարակ կատընկերության գործադիր տնօրենը նշում է, որ աշտարակ կատընկերությունը դեռևս ձմռան ամիսներից վնասով է աշխատում։ Անտրամաբանական է, կատը թանկանում է, մի քանի ամիս հետո կատ հարտադրող ձեռնարկատերերը սկսում են բացատրել, որ մենք այսքան ժամանակ ձեզ լավություն ենք, վնասով ենք աշխատում։ Չի կարող նման բան պատահել, ոչ մի գործարար, ոչ մի օր վնասով չի աշխատում։ Թանկացումներն արդեն ոչ ոքի չեն զարմացնում, բոլորը բողոքում են օրեցօր տեղի ունեցող թանկացումներից։ Այն օրը առել են մեծ մետանը 400 քանից է, 10-ից 20 է դարել, 370 է։ Մեր պետությունը պետություն չի, ամեն օր քնում ելում ես, մի բան թանկացնում ես, շաքարավազը 190-ից դարձրել 440 դրամ, իսկ իմ թոշակը կազմում է ընդամենը 25,000 դրամ։ Խնդրեմ, ես պետությունը այդ 25,000-ով լաթո հաշվարկանի, ես ինձ զորական ինչքան փող ա տալիս, եւ ես շաքարավազ առնեմ, կաթնամթերք առնեմ, հաց առնեմ, մնացած կարտոշկա վերցնեմ։ Լոր մարտի արևածագյուղում այս տարի կարտոֆիլ շատ ցանել են, քիչ ստացել։ Բերքահավաքն արդեն սկսվել է, կարտոֆիլը դաշտերից տուն են բերել, մեծ ու փոքր են անում, լցնում պարկերը շուկա տանելու համար։ Արևածագը կամ ինչպես ժողովուրդն է ասում Ղաչաղան գյուղը, լորու մարզում հայտնի է իր որակյալ կարտոֆիլով։ Շուկայում արևածագի կարտոֆիլը գնորդի չի սպասում, սակայն ջրի ու բարարտանյութի պակասության պատճառով բերքի քանակը գյուղացիներին չի գոհացնում։ Կարտոշկի հիմնական շատ մասը 70%-ը փթացած գալի, ժողովուրդը չեն կարացել ջրեն, հողերը չորացել, աճկճկոտելա, բերքը նորմալ չի լում, հանացնել տրակտորը ջարդումը, պիտանի չի լում։ Իր ունեցած վարելահողից Ռիմա Սարգսյանն ամեն տարի 15-ից 20 տոննա կարտոֆիլ է ստացել, այս տարի սակայն նախկինում ստացած բերքի կեսն է սպասում։ Ես ինքս ցանել եմ 7000 մետր, բայց հույս չունեմ, որ գոնե 7 տոն կունենամ այդ կարտոշկից։ Գցում ենք հողը, ասում մտի կանեմ, կամ կլի, կամ չի լի։ 1 հեկտար հողատարածքը վարել ցանելու համար Արսեն Սողոմոնյանն ընդհանուր առմամբ 1 միլիոն դրամ է ծախսել։ Ինչքան է կարտոշկա ցանը։ 1 հեկտար։ Ինչքան է կստացե։ 12 տոն։ Դա նորմալ է, ասենք նա։ Ինչքան է սովորաբար ստանում։ Սովորաբար 18-ից 20 տոն է ստացել։ Որ հողին չես կամ նորմալ սնուց ես, պատճառը որը սեր մդ մանրալում չես կարող անես, պատճառները է դա։ Ջուրը չես կարող ժամանակին տանես։ Մթերքների գները թանկացել են, արևածագցիներն էլ պատրաստում են թանկացնել նաև կարտոֆիլի գինը։ Եթե պիսոկը դարելա 500 դրամ, կարտոշկին կարող է դառնա 50 դրամ։ Դի կարտոշկին էլ ինչ-որ մի հատ մի բան արդյունավետ առավելություն ունեմ, որ ես կարողանամ այդ պիսոկը գնեմ էլ։ Я
Երիտասարդ արվեստագետ Դավիթ Կարեյանը, ով 2011 թվականի հունվարի 3-ին ավտովթարի զոհ է դարձել, արվեստի ուժը ներկայացնում էր իրականության չափազանցության միջոցով։ Արվեստագետ Դիանա Հակոբյանի և Սոնյա Պալասանյանի ջանքերով սեպտեմբերի 2-ից Դավիթ Կարեյանի ստեղծագործական 3 շրջանների լավագույն աշխատանքները կցուցադրվեն Նորարար փորձարարական արվեստի կենտրոնում։ Ցուցահանդեսը համակարգողներն անվանել են Կենացտոն։ Դավիթը մի այնպիսի արվեստագետ է, ով նոր էր հասել այն տարիքին, երբ կարելի ասել հասուն շրջան արվեստագետի համար, բայց եւ այնպես նա իր ակտիվության շնորհիվ, նա իր գաղափարների խորության եւ լայնության շնորհիվ, իր ժամանակի հանդեպ դյուրազգաց լինելու եւ ի վերջո իր տաղանդի շնորհիվ այդ կարճ ժամանակահատվածում կարողացավ իր կյանքի եւ իր ստեղծագործության միջով անցկացնել Հայաստանի անկախության այդ 20-ամյա պատմությունը։ Երիտասարդ արվեստագետը լրջորեն սկսել է ստեղծագործել 1992 թվականից։ Գործունեության առաջին շրջանում Դավիթը կոնցեպտուալիզմի փորձ է արել, որը կերպարվեստում միայն գաղափարը ներկայացնելն է նշանակում։ Դավիթի ստեղծագործական երկրորդ շրջանը վիդեոաշխատանքների շրջանն է։ Իր աշխատանքներում Դավիթն օգտագործել է այն ամենը, ինչ կա բնության մեջ եւ իր շրջապատում։ Կարեանի վիդեոները մոնումենտալ են, այդպիսի աշխատանքներից է արվեստագետի Պարող երիտասարդ տղամարդու Մարմինը պատկերող վիդեոհոլովակը։ Ստեղծագործության վերջին շրջանի աշխատանքները գեղանկարներն են։ Ինքը աշխատում էր ավելի շուտ նոր տեխնոլոգիաներ օգտագործել նկարների մեջ, այսինքն կոմպյուտեր, ինտերնետ, այդ տեսակ բաներով, հետագայում, այսինքն այն ինչ որ անում էր համակարգչի մեջ, հետագայում ուղղակի անցկացնում էր կտավի վրա։